Մի անխելք աղջիկ խելք որոնելիս, մի տղած ես թակում բոլորից։ Բայց երբ կարիք իր դուրը թակեց, մինուճար որդուն մանկատուն տվեց։ Երբ ամիսները տարիներ դարձան, փոքրիկի գլխում հարցեր ծնվեցին։ Ուր է մայրիկս, բղավեց անձայն, հարց ուղելով անարդար կյանքին։ Շուտով հասկացավ բարդ է լինելու առանց ծնողի, լսվեց խուլ հառաչ, հետո խոսք տվեց, որ չի կանգնելու, բախտի կառուցած արգելքի առաջ։ Երազում էր նա պառկած իր մահճում, սկզբում հեծանիվ, հետո նոր կեդեր, բայց որբանոցը նրան չէր խղճում, ով կուրախացներ մանուկին անտեր։ Արթնանում էր նա աչքերը կարմրած, դասի, ճաշարան ու դաժան դայակ, կիրակի օրն էլ մնում էր պառկած, չկար ոչ մի այց, ոչ էլ նամակ։ Հաճախ էր մրսում, մնալով դրսում, հիվանդանում էր ընկնում անկողին, ու երբ ջերմությունը վրա էր հասնում, զառանցում էր նա, կանչում մայրիկին։ Մի օր էլ երկնքում լուսին էր կլոր, տղան պառկած էր սոված ու տկլոր։ Լուսինը հուշեց խավար երկնքից, վերկաց ու փախ իր այս որբանոցից։ Ու փախավ տղան, ետ չնայելով, վազեց ոտքերը չխնայելով։ Անցյալում թողեց հին որբանոցը, դաժան դայակի ուժգին գոռոցը։ Նա չուներ չորս պատ ու երկաթե դուռ, փողոցը իր տունն էր, երկինքը կտուր, բախտին հակառակ երազում էր լուռ, որ տուն ունենա ու շոր էր մաքուր, ջահել էր արդեն, երբ մի գործ գտավ։ Այ ուրախություն, այ քեզ լավորեր, ու երբ առաջին գումարը ստացավ, գնաց ու գնեց իրեն նոր շորեր։ Աշխատեց երկար, մի սենյակ վարձեց, թողեց փողոցը վշտանոց դարձած, ու մի աղջկան ասիրա արվեց, վերցրեց իրեն կին, աղջկան սիրած։ Շուտով տուն գնեց, որդի ունեցավ, հասկացավ տղան, որ էլ չունիցավ, աշխատեց, ստեղծեց ու հարստացավ, խեղճու որբ տղան երջանիկ դարձավ։ Մի օր էլ իր տան բակում քայլելիս, մի կին հանդիպեց նրան և ասաց. 100 դրամով օգնիր ինձ որդիս, հաց առնեմ գոնե, չմնամ սոված։ Հայացքը սառած նա պահեց երկար կնոջ արցունքոտ ու ծեր աչքերին, հետո թղթադրամ հանեց ու տվեց, խղճուկ ու տկար այդ մուրացկանին։ Աստված թող պայի քո բալիկներին, ասաց մուրացկանքին ու գնաց, աստված թողների քո բալիկներին, որ տղան մտքում անձայն շշնջաց։ Իսկ կինն այդ ոչ թե սովից էր լացում, այլ նրա սիրտն էր անվերջ մխկտում, որ ժամանակին իր հիմար խելքից, որդուն հանձնել էր թշվառ մանկատուն։